Ողջույն իմ սիրելի ընկերներ, հայրենակիցներ։ Ասեմ, որ անցած շաբաթ երկու շաբաթով գնացել եմ Միացյալ Նահանգներ։ Նենց վատ էի զգում, սենց տեղս չէի գտնում, այմարդ ասում է՝ «Պանիր լիներ, կտրեի սիրտս ընկներ տեղը»։ Վերադարձել եմ Երևան, առաջի գործով կտրում եմ պանիր։ Ավել ասեմ, այս պանիրի կտրումը նվիրում եմ բոլոր իմ ամերիկայի ընկերներին, ում հետ հանդիպել եմ, ով ինձ տարել են աչքերս, այսենց բացել են տվել, այսենց վերադարձել եմ։ Դրա համար բոլոր իմ ընկերների անունով էս մեր կտրումը։ Այսքան բան, սիրտս եկավ ընկավ տեղը։ Ախ, ես ինչ լավ եմ ինձ զգում։ Այնչ ամերիկայի բան, մեծ մարդ ես, կոտեղը Երևաննա, դուք էլ բոլորդ վերադարձեք Հայաստան, շուտ։